Էդմոն Մարուկյանը տվեց անցավ բոլորին։ Լուսավոր Հայաստան Կուսակցության և Խմբակցության նախագահ Էդմոն Մարուկյանը հայտարարություն է տարածել Արցախում ռազմական ռազմավարական դիրքերի փոփոխության արդյունքում Սյունիքում առաջացած անվտանգային մարտահրավերների կապակցությամբ և առաջարկել Ռուսաստանի հետ պաշտպանական բնույթի պայմանագրերը միավորել մեկ անվտանգային պայմանագրում և բանակցություններ սկսել Սյունիքում ռուսական ռազմաբազա ստեղծելու վերաբերյալ։ Նա նշում է, որ նոր պայմանագիրը կարող է պատմական պոտենցիալ ունենալ, և ԼՀԿ-ն սկսում է դրա ուղղությամբ աշխատանքը։ Զարմանալի է, որ Էդմոն Մարուկյանը առաջարկում է ռուսական ռազմաբազա հիմնել միայն Սյունիքում, իսկ ինչու ոչ նաև Գեղարքունիքում, Տավուշում, Վայքում, Արարատի մարզում։ Խնդիրն այն է, որ եթե Էդմոն Մարուկյանը ճիշտ է գնահատել ոչ միայն հայ-ռուսական 200-ամյա բարեկամության մեխանիկան, ոչ միայն հայ-ռուսական պաշտպանական պայմանագրերի էությունը, այլև սեպտեմբերի 27-ից իրականում 2015-ից սկիզբ առած ռուսական նոր քաղաքականությունը Հայաստանի հանդեպ, որի փուլերից մեկը պատերազմն էր ու երակողմ հայտարարությունը, ապա պետք է նման ընդլայնված առաջարկ աներ։ Ընդհանրապես պետք էր առաջարկել հետ բերել 7-րդ բանակը։ Բանն այն է, որ Պուտինի ու Լավրովի համակեցության և հաղորդակցությունների բացման վերաբերյալ հայտարարությունները ներառում են նաև այդ շրջանները։ Խորհրդային տարիներին ծայրամասերում պատահական տեղերով ճանապարհներ չեն կառուցում, որոնցով պետք է անցնեն միջանցքները, իսկ ընդհանրապես Հայաստանի տարածքի նախատեսվող մասնատումը մի քանի պրոտեկտորատների հրատապ են դարձնում 7-րդ բանակի մուտքը։ Այս առումով Էդմոն Մարուկյանի առաջարկը թերի է և պետք է շտապ լրացնել, թեև այս տեսքով էլ նա տվեց անցավ թե իշխանությանը, թե 18-ի ձևաչափին։ Ընդ որում, ներքաղաքական ամլության մեջ այս ինքնաբուխ առաջարկը նոր հեռանկարներ է բացում անկախ պետականության զարգացման ու ապագայի համար։Փաշինյանը պետք է փաստերով խոսի, իսկ Հայաստանի ԱԱՑ-ն պետք է կակաբեազերծե։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրության հղած ուղերձում խոսել է այն մասին, որ արտաքին հատուկ ծառայությունները անում են գործողություններ, միտված Հայաստանում ներքին ապակայունացմանը, որով փորձում են թուլացնել Հայաստանը։ Կառավարության ղեկավարը, սակայն, չի մանրամասնել, թե ինչ հատուկ ծառայությունների մասին է խոսքը։ Իրավապաշտպան ՀԿ-ի Վաղաձորի գրասենյակի ղեկավար Արտուր Սակունցի կարծիքով նման բնույթի հայտարարություններ կարող են անել հասարակական քաղաքական գործիչները, առանձին փորձագետներ, բայց երբ վարչապետը նման հայտարարություն անում, պետք են կոնկրետ փաստեր, և ոչ միայն փաստեր զուտ նման գործողությունների մասին, այլ նաև այդ գործողությունների մասին ազգային անվտանգությանը պատճառած վնասի հիմքով հարուցված քրեական գործեր, պետք է լինեն փաստեր կոնկրետ գործողությունների մասին, ոչ թե դատողություններ արվեն։ Միայն հարուցված քրեական գործերի շրջանակներում կարող են հստակեցված լինել, թե ովքեր են, որ երկրների հետախուզական ծառայություններն են, ովքեր են այդ կոնկրետ անձինք Հայաստանի Հանրապետությունում, որոնք հետախուզական ծառայությունների գործողություններին մասնակցել կամ աջակցել են, ինչպիսի գործողություններ են կատարել, որոնք ուղղված են եղել պետության անվտանգության սահմանադրական կարգի դեմ։ Սա պետք է լինի չափանիշ և ցուցիչ, առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա։ Մեր զրուցակցի խոսքով նմանատիպ դատողությունները ամեն մեկը յուրովի է ընկալում, իսկ դա լավ մթնոլորտի ձևավորմանը չի նպաստում, տեղ է թողնում կամայական մեկնաբանությունների ու տարաբնույթ գնահատականների, ինչը ամենևին էլ կոնստրուկտիվ համարել չեն կարող։ Դիտարկմանը, թե վարչապետը նմանատիպ հայտարարություն էլի է արել, սակայն դրան գործողություններ չեն հետևել, իրավապաշտպանը պատասխանեց։ Ես անկեղծ ասած չեմ հիշում, ինչ քրեական գործեր են հարուցվել Հայաստանի պատմության ընթացքում, որպես օրինաչափություն հիմնականում բացահայտվում էին կամ քրեական գործեր էին հարուցվում ադրբեջանական կամ թուրքական հետախուզությունների կողմից հավաքագրված անձանց նկատմամբ, այսինքն այն մարդկանց, որոնք ինչ-որ տվյալ են տրամադրել իշխանության կամ անվտանգության վերաբերյալ։ Բայց ռուսական հետախուզական ծառայությունների ԳՌՈՒ-ի և ՖՍԲ-ի ամերիկյան կամ գերմանական ծառայությունների գործողությունների հետ կապված այդպիսի փաստեր չեմ հիշում։ Բայց հասկանալի է, որ Հայաստանում առավել ակտիվ են ռուսական հետախուզական ծառայությունները, այլ երկրներում դրանք բացահայտվում են, Հայաստանում ոչ։ Նույն մեր հարևան Վրաստանում, հիշում եք, իրենց Վարդերի հեղափոխությունից հետո հատուկ ծառայությունների ներկայացուցիչների հետ կապված ինչպիսի բացահայտումներ եղան,
նաև դիվանագետներ, որոնց պարզապես ստիպեցին հեռանալ։ Պահանջեցին, որ Վրաստանի տարածքը լքեն։ Մենք նման գործողություններ տեսել ենք նաև Բուլղարիայում, Չեխիայում, Մերձբալթյան երկրներում, բայց ոչ Հայաստանում։ Արտուր Սակունցի խոսքով, խնդիրը այն է, որ այն երկրների արտաքին հետախուզական ծառայությունների գործողությունների բացահայտման ուղղությամբ արդյունավետությունը պայմանավորված է քո հակահետախուզության վիճակով, այսինքն ինչպիսի կարողություններ, ինչպիսի քաղաքական առաջադրանք ունեն։ Պարզ չէ, որ ռուսական ԳՌՈ-ից կամ ամերիկյանից լինի, ռիսկել չեն անի մոտ գալ։ Սա պետության թուրության մասին է խոսում։ Նույնը Իսրայելի ծառայության դեպքում։ Այն ելնում է իր պետության շահերից, անկախ կրակից կլինի ռուսական, ամերիկյան թե անգլիական։ Իրավապաշտպանը նաև բերեց մի օրինակ. ԱԱՀ-ի նախկին սպաները այս պահին զբաղված են ներքաղաքական հարցերով։ Նրանց հայտարարությունը հիմնավորում է այն կարծիքը, որ իրենք տարիներ շարունակ քաղաքական շարժարիքներով են ղեկավարվել և ոչ պետության շահերով։ Դրա համար էլ մենք միշտ ասում ենք, Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պետք է ԿԳԲ-ազերծել։ Իրավապահ ամբողջ համակարգը պետք է ԿԳԲ-ազերծել։ Նայեք, ԱԱՀ նորանշանակ պետերը ուր են գնում։ Մոսկվա։ Դուք չեք տեսել, որ նրանք գնան Փարիզ, Բրյուսել կամ Բեռլին։ Ոնց կարող են նա, բացի թուրքական ու ադրբեջանական ծառայություններից, այլ բացահայտումներ անել։ՀՅԴ-ի անզգույշ հայտարարությունը. Ինչի համար է այս ամենը։ ՀՅԴ-ի ջոկատները պատրաստ են պաշտպանել Սյունիքի նոր սահմանները։ Օրերս հայտարարել էր ՀՅԴ-ի ներկայացուցիչ Իշխան Սահաթելյանը, տեղեկացնելով, որ անդամները այցելել են Սյունիք և հանդիպել Կապանի քաղաքապետի հետ, քննարկել ստեղծված իրավիճակը։ Սյունիքի նոր սահմանները առաջացել են սահմանի դեմարկացիայի արդյունքում, որը, ինչպես հայտարարել է Հայաստանի Հանրապետության ԱԽ-ի քարտուղարը, Երակոմ հայտարարության տրամաբանական շարունակությունն է։ Այդ հայտարարությունը ռուս-թուրքական պլանն է ընդդեմ Հայաստանի։ Դեմարկացիան նույնպես արվում է այդ պլանով, որի հերահար նպատակը ոչ միայն Արցախի լիակատար օտարումն է Հայաստանից, այլև արդեն Հայաստանի տարածքի մասնատումը։ ՀՅԴ-ի 17 կուսակցությունների ձևաչափի ակտիվ մասնակից է ազգային հնամիա կուսակցություն, որը այդ ձևաչափում ընդունել է Երակոգմ հայտարարությունը և հավատարմություն հայտնել Ռուսաստանին։ Երբ Երակոգմ հայտարարության ստորագրումից հետո այս կուսակցությունները դուրս եկան բողոքի, Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարը բավականին կոշտ արտահայտվեց նրանց հասցեին, ասելով, որ ընդդիմությունը Հայաստանում սպեկուլյացիաներ է անում, և ՀՅԴ-ն շտապեց հավաստիացնել Մոսկվային, որ բողոքը իրանց դեմ չէ։ Սյունիքի նոր սահմանները պաշտպանելու մասին հայտարարելով, ՀՅԴ-ն փաստորեն հավատարմություն է հայտնում նաև Երակոգմի տրամաբանական շարունակությանը։ Սա անզգույշ հայտարարություն է, որը նահանջի տեղ չի թողնում։ Խոսքը սահմանների պաշտպանության մասին չէ, այլ քաղաքական դիրքավորման, նկատի ունենալով սահմանազատման հեռահար նպատակները։ Դա իհարկե պետք է Ռուսաստանին այս փուլում, բայց հարց է առաջանում, ինչի համար է ներքաղաքական այս պայքարը, եթե այս ձևաչափում չեն բարձրացվում, օրինակ, Արցախի կարգավիճակի, Երակոգմ հայտարարության և սահմանազատման խնդիրները։ Նույնը անում է նաև իշխանությունը։ Այդ պարագային միակ բացատրությունը մնում է իշխանության համար բանալ պայքարը։ Չի բացառվում, իհարկե, որ 17-ի ձևաչափում շատերը չեն հասկանում, թե ինչ է կատարվում։ Ռուսական պլանում բոլորը իրենց դերերն ունեն և դավաճանության իրենց բաժինը ու պահը, առանց դրա անհնար է այդ պլանի իրականացումը։ 17-ի ձևաչափում շուտով ստիպված կլինեն դուրս գալ այս տրամաբանությունից։ ԱՄՆ հետախուզությունը Արցախի իրավիճակի մասին։ 2021 ֆինանսական տարվա արտաքին հատկացումների մասին փաստաթղթում, որ հաստատել են ԱՄՆ կոնգրեսականները, երկրի հետախուզական ծառայություններին պահանջ է ներկայացված 3 ամիսների ընթացքում պատրաստել և կոնգրես զեկույց ներկայացնել Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա իրավիճակի առնչությամբ։ Ամերիկացի կոնգրեսականների պնդմամբ առաջիկա ամիսների ընթացքում ազգային հետախուզության կողմից նախապատրաստվելիք այդ զեկույցում նախ և առաջ պետք է հստակորեն վերհանվեն Միացյալ Նահանգների և Դաշնակից պետությունների տարածաշրջանում ունեցած ռազմավարական շահերը։ Այդ հանգամանքը տալիս է հարցերի տեղի, նկատի ունենալով այն, թե հատկապես ինչ է դիտարկվում դաշնակիցների ռազմավարական շահեր ասելով։ Բանն այն է, որ ԱՄՆ ֆորմալ դաշնակիցները, որոնք շահեր էին հետապնդում Արցախի դեմ պատերազմում, հենց այդ պատերազմը հրահրողները
Սնուցողներն էին Թուրքիա, Իսրայել։ Վրաստանը, եթե դիտարկենք դաշնակիցների կատեգորիայում, ապահովում էր այդ սնուցումը։ Այդպիսով, եթե իմի բերենք իրավիճակը, ապա պետք է արձանագրենք, որ Արցախի դեմ պատերազմի արդյունքում շահել են ԱՄՆ ֆորմալ դաշնակիցները, կամ ավելի ստույգ, նրանցից մեկը եղել է պատերազմողը ու ըստ էության հաղթողը, իսկ մյուսը պատերազմ սնուցողը, և հազիվ թե Իսրայելը սնուցեր այդ պատերազմը հարվածային և մահաբեր սպառազինությամբ, մատակարարելով Ադրբեջանին, եթե չունենար շահ։ Այդպիսով, ինչ են ուզում պարզել կոնգրեսականները, եթե դիտարկենք դաշնակիցների ֆորմալ շրջանակը։ Միևնույն ժամանակ, իսկ կա ոչ ֆորմալ շրջանակ։ Այդ մասին եզրակացություն կամ գնահատական տալը շատ դժվար է, որովհետև մյուս խաղացողները ԱՄՆ մեղմ ասած թշնամական կատեգորիայում են Ռուսաստան, Իրան։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին և Հայաստանին, ապա նահանգները մեկը դիտարկում են թուրքական արբանյակի դերում, մյուսը ռուսական։ Ցավալիորեն սա մի իրականություն է, որը գոյություն ունի արցախյան առաջին պատերազմի հաղթանակից հետո, և որը Հայաստանում չի արժանացել բավարար ուշադրության։ Եվ դա այն դեպքում, երբ խոսքը վերաբերում է համաշխարհային ազդեցության թիվ 1 գերտերությանը և նրա ռեգիոնալ ռազմավարությանը, ըստ այդմ դրանից բխող հնարավորություններին կամ ռիսկերին։ Ասել, թե Հայաստանը ընդհանրապես չի դիտարկել այդ հանգամանքները, կլինի սխալ։ Դրանք դիտարկվել են թե Ռոբերտ Քոչարյանի նախագահության, թե Սերժ Սարգսյանի նախագահության, թե անգամ Նիկոլ Փաշինյանի վարչապետության 2.5 տարիների ընթացքում։ Արվել են որոշակի քայլեր, որոնք սակայն խիստ անբավարար են եղել ռազմավարական ազդեցություն թողնելու տեսանկյունից, արժանանալով Ռուսաստանի հակազդեցությանը։ Ինչ վերաբերում է Փաշինյանի ժամանակաշրջանին, ապա այստեղ թերևս իր դերը կարող էր ունենալ նաև ժամանակի սղության գործոնը, թեև անշուշտ առանցքային նշանակություն են ունեցել նաև տնտեսական հարցերի առնչվող որոշումներ, որոնց կայացումը կարող էր ունենալ ռազմաքաղաքական էական նշանակություն Հայաստանի անվտանգային հեռանկարների համար։ ԱՄՆ հետախուզության զեկույցը իհարկե հասանելի չի լինի ոչ միայն Հայաստանի հանրությանը, այլ անգամ կառավարական շրջանակին։ Թեև շոշափող տրամադրություններին ձեռնահաս լինելու համար թերևս պետք է անել շատ բան, առավել ևս, որ դեմոկրատական վարչակազմի հանգամանքը թույլ է տալիս ակնկալել ռեգիոնալ քաղաքականության հանդեպ ավելի շահեկան հայացքներ, որոնք թույլ կտան աշխատել հայկական շահերի առաջ մղման ուղղությամբ, թեև անկասկած առավել քան բարդ մեկնարկային կետից, քան մինչև պատերազմը։Երկու տարվա ընթացքում հասանք նրան, որ պատերազմի ընթացքում մեկուսացվեցինք։ Աննորմալ է, ԵՄ-ի համար մենք ու Ադրբեջանը նույն հարթության վրա ենք։ ԵՄ-ի դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը Բրյուսելում ԵՄ-ի Հայաստան գործընկերության խորհրդի նիստին ժամանելիս ասել է, որ փորձել է երկկողմ հանդիպում անցկացնել Հայաստանի և Ադրբեջանի ԱԳ նախարարներ Արա Այվազյանի և Ջեյհուն Բայրամովի հետ, բայց չի ստացվել։ Բացի այդ, Բորելը նշել է, որ Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի օգնությամբ ձեռքբերված հրադադարի պայմանագիրը կանխել է մարդկային հետագա զոհերը, շեշտել է, որ այն պետք է ամբողջությամբ պահպանվի։ Թեմայի շուրջ առաջին լրատվականը զրուցեց գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյան, արդյոք սա նշանակում է, որ ԵՄ-ն փորձում է ակտիվություն ցուցաբերել ԼՂ հակամարտության կարգավորման գործընթացում։ Պետք է նախ հասկանալ, թե Բորելը որ ժամանակահատվածի մասին էր խոսում։ Դա էական նշանակություն ունեցող հանգամանք է։ Օրինակ, պատերազմի ժամանակ Ժնևում փորձ եղավ հանդիպում անցկացնել Ադրբեջանի արտգործնախարարը գնաց Ժնև, մերոնք ոչ։ Հետո Ֆրանսիայի նախագահը պատերազմի ժամանակ Նիկոլ Փաշինյանին և Իլհամ Ալիևին կանչեց իր մոտ, սակայն այդ հանդիպումը տեղի չունեցավ։ Ես դժվարանում եմ նշել, թե Բորելը կոնկրետ որ ժամանակահատվածի մասին էր խոսում, որովհետև եղել են տարբեր նախաձեռնություններ եվրոպական տարբեր երկրների ու կառույցների միջոցով։ Դրա ակտուալությունը ինչքանով է հիմա պահպանված։ Այո, Եվրամիությունը ուզում է մեզ հետ աշխատել, բայց շատ բան էլ մեզնից է կախված։ Հայտնի ՍԵՊԱ համաձայնագիրը մենք իրականացնելու ենք, թե ոչ։ Եվրոպան պատրաստ է նաև Ադրբեջանի հետ աշխատել,
մեր արտգործ նախարարին ընդունելուց հետո ընդունեցին նաև Ադրբեջանի արտգործ նախարարին։ Այնտեղի հետ կապված էլ կան շատ լուրջ պլաններ։ Ես գիտեմ մեկ հստակ բան. Եվրամիությունը որպես գործընկեր Հայաստանի համար շատ կարևոր է և մենք դա պետք է հասկանանք։ Հիմա գիտեք, որ բոլոր երկրները ավարտեցին համաձայնագրի վավերացումը։ Հիմա պետք է մեկ ամփոփ հայտարարություն Եվրամիության կողմից։ Ինչով է կարևոր այդ փաստաթուղթը և նրանով, որ կան կարևոր դրույթներ դատաիրավական բարեփոխումների մասին և նաև նրանով, որ այնտեղ կան շատ կոնկրետ սոցիալական ծրագրեր գյուղատնտեսության տուրիզմի ոլորտում։ Դա է պատճառը, որ մենք ինչքան շուտ այդ համաձայնագիրը իրականացնենք, այնքան լավ։ Լավ է, որ արտգործնախարարը գնաց Բրյուսել, հանդիպումներ ունեցավ, բայց հիմա նաև ծրագիրը պետք է հունի մեջ գցենք։ Հիմա նույնիսկ կարևոր չէ այս կամ այն նախաձեռնությունը հայ-ադրբեջանական կամ լեռնային Ղարաբաղի կոնտեքստում ստացվեց թե ոչ։ Հիմա շատ կարևոր են երկկողմ հարաբերությունները՝ Եվրամիություն-Հայաստան։ Ես կարդացել եմ Բորոլի հայտարարությունները և Հայաստանի և Ադրբեջանի հետ կապված, և ցավալի է, որ մենք Ադրբեջանի հետ գրեթե նույն հարթության վրա ենք։ Դա աննորմալ երևույթ է մեզ համար։ Ադրբեջանը երբեք չի փայլել ժողովրդավարությամբ, որ ասենք լավ, իրենց մոտ էլ կա ժողովրդավարություն։ Համաձայն չեք, որ այս ընթացքում մեր կողմից այդ ուղղությամբ բավարար աշխատանք չի իրականացվել։ Վերջին պատերազմի ընթացքում կատարվել են լայնամասշտաբ հարձակումներ Արցախի հայության նկատմամբ։ Այդ հարցը պետք է շոշափվեր։ Մեզ համար կարևոր են հենց երկկողմ հարաբերությունները Եվրամիության հետ։ Հիմա խոսում ենք, որ չկան ներդրումներ, ունենք խնդիրներ հետ պատերազմական ծանր իրավիճակում, կա կազմակերպություն, հզոր ու ազդեցիկ, որը կոնկրետ ծրագրեր է ուզում իրականացնել։ Նաև Արցախում է հնարավոր որոշակի աշխատանքների իրականացումը։ Հայաստանը դուրս է բերել ձորքերը 7 շրջաններից, կարող է նաև այդ ուղղությունը բացվել, դա է կարևորը, իսկ նախորդ տարիների ընթացքում աշխատանքը բավարար չի եղել, իսկ Ռուսաստանը ինչպես կնայի Եվրամիության ակտիվությանը Ղարաբաղյան հարցում։ Եթե մենք անընդհատ նայենք, թե Ռուսաստանը ինչպես կարձագանքի մեծ հաշվով ապրելը անիմաստ կդառնա, կարող ենք ինքնասպանություն գործել ու ավարտել մեր կյանքը։ Ես հիմա խոսում եմ առաջին հերթին Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների մասին։ Այդ հարաբերությունները իրենց մեջ չեն պարունակում ռազմատեխնիկական համագործակցություն։ Ինչ առարկություն պետք է ունենա Ռուսաստանը։ Ես հասկանում եմ, որ Ռուսաստանը կարող է ինչ-որ առարկություն ունենալ ռազմատեխնիկական համագործակցության հետ կապված։ Կարող են ասել, մենք ինչ-որ չափով ապահովում ենք ձեր անվտանգությունը, ինչու հաշվի չեք առնում։ Ու դա նորմալ է, բայց երբ խոսքը գնում է տնտեսական համագործակցության, տուրիզմի, գյուղատնտեսության մասին, ինչ առարկություն պետք է ունենա Ռուսաստանը։ Ուզում եմ ասել, որ կան հարցեր, որ նույնիսկ անիմաստ է քննարկել, թե Ռուսաստանը ինչպես կվերաբերվի։ Պետք է աշխատես, աշխարհի հետ համագործակցես։ Վերջին 2 տարվա ընթացքում զարմանալիորեն մենք ոչ մի ակտիվություն, ոչ մի ուղղությամբ ցուցաբերեցինք։ Դրա համար էլ ամբողջ պատերազմի ընթացքում մեկուսացված էինք։ Հիմա պետք է զրոյից սկսենք այդ հարաբերությունները կառուցել, նույն Եվրամիության, Չինաստանի ու Իրանի հետ։ Չեմ կարող ասել, թե ինչու մենք վերջին 2 տարվա ընթացքում հասանք նրան, որ մեկուսացվեցինք նաև պատերազմի ժամանակ։ Պետք է վերլուծենք ու սկսենք աշխատել։